Իսկ եթե դու միայնակ կին ես ու քո տրամադրությունն է փչացել, այդ ժամանակ բնականաբար դիմում ենք ուրիշ մասնագետին։ Հիմա եկեք պատկերացնենք, թե ինչպես մի կին, հոգնելով միայնությունից, դիմում է կանչովի տղամարդ ծառայությանը։ Դա դեռ վերջը չէ։ Սակայն նրա տեղը գալիս է մի սանտեխնիկ, որը ուղղակի շփոթվել է հասցեով։ Ինչ է լինելու չեք պատկերացնում, դիմավորեք։ È una notte d'amore e qualcosa succede. Chiudo io la finestra, così non potrà entrare un pensiero qualunque che ti faccia del male o ti faccia scordare che di te che ho bisogno. È una notte d'amore. Non confondere un sogno con un vero sapore. Բարի օր ձեզ։ Բարև ձեզ։ Ճիշտ եմ եկել, դուք եք ինձ կանչել, քուրս։ Ճիշտն ասած, ես ձեզ բոլորովին այլ կերպ էի պատկերացնում։ Սկն։ Դե ավելի երիտասարդ, գեղեցիկ, ատլետիկ կազմվածքով։ Քուր ջան, մեր գործում կարևորը տեսքը չի, կարևորը փորձն է։ Հիմա իմ տեղը որ մի հատ ջահել գար, մի բան են չաներ, տար մի բան պորտեր։ Եղած չեղածդ վարի տար։ Էլի ինձ չէ պետք է ուղարկեին, հենա մի անգամից եկել եմ էլի։ Լավ, բայց գիտեք, մի քիչ ուշացել եք։ Այսօրվա մեջ 7 հատ պատվեր ունեի, դրա համար տենց ստացվեց, ցավդ տանեմ։ Ոնց։ 7 պատվերից հետո դուք դեռ ի վիճակի կլինեք։ Յա նեղացնում ես, մեռնեմ կանք։ Երեկ 15 հոգու սպասարկել եմ, մեկը տիկլոր չի մնացել։ Դե լավ, միգուցե մի քիչ թարմանալու համար մի բաժակ սուրճ։ Լավ բան ես ասում, որովհետև էս վերջի պատվերը ինձ լրիվ շարքից հանեց։ Արա մի հատ քթի մաս պառավ էր։ Ինչ անում էր, ոնց անում էր, դուրը չէր գալի։ Վերջը չոգի որ ստե գործիք մործիկը սուտ ա, էսի ձեռի գործ ա։ Ուրեմն սես վեգալա։ Հələ մի րոպե էլի։ Տատիների մոտ էլ եք գնում։ Հապա որ չգնամ, ցավդ տանեմ, ես որ չետամ ով պետք է գնա։ Շատ ժամանակ փող էլ չեմ վեգալım։ Էն արա մի հատ տես տատի մոտ էի գնացել, հեռվից նայում ես երևում ա որ մի 100 տարի թե ոչ մի գործիք չի կպել։ Սես լրիվ ժանգոտ է, փառ էր կապել։ Մի անմխիթար վիճակ, Գագիկ Շամշյանն էլ լուսաբաներ իմ արև։ Լավ, խնդրում եմ էլի, եկեք մանրամասնություններից զերծ մնանք։ Խարաշո։ Իսկ դուք վաղուց եք այս գործով զբաղվում։ Երեխա վախտմանից։ Ինչ ինձ հիշում է։ Հերս էլ էր նույն փեշակին։ Ու որ գործերը թե ինձ հետը տանում է։ Նայում է, սովորում է։ Ասում էր Մեսրոպ ջան, մեր գործում կարևորը շուտ վերջացնելը չի։ Գործը դանդաղ արա, բայց որակով, որ կլենտը գոհ մնա։ Որ կլենտը կատարած այդ աշխատանքից հագենա։ Կներեք, ես շոկի մեջ եմ, ձեր պապան ձեզ իր հետ տանում էր։ Անպայման, անպայման։ Շատ ժամանակ գործիքը ես էի պահում։ Երևակայա 12 տարեկանում արդեն պրակլատկա է փոխում։ Ա։ Լավ, լավ, ընկեր ջան, միգուցե արդեն սկսենք։ Հələ կներես ցավը տանեմ, զանգակ ալեմ։ Ալո։ Ա, Մեսրոպնա, մի ժամից կվերջացնեմ։ Մի ժամ։ Ադե գործս խախանդալ եմ էդ համել։ Եղա պայմանավորվեցինք ախպեր ջան։ Ախպեր ջան։ Հա, ինչի։ Հələ մի րոպե, փաստորեն դուք բի եք։ Չեմ չոգում ինչ ես ասում, բայց վստահ ես ասում, երևի։ Դե ասա, ուր ենք սկզբից եթեմ, կուխնիկ թե բաղնի։ Դե սկզբում ինձ թվում է ավելի լավ կլինի բաղնիկ։ Մեկ էլ ասա ինչ ա եղել, որ իմանամ ինչ գործիք վեգալեմ։ Ոնց, ձերը մի հատ չի՞։ Այ, ես քու ցավը տանեմ։ Մեր գործում մեկ գործիքով չես կարա յոլա եթաս։ Տարբեր չափսեր գոյություն ունեն։ Նայած քանի թույմանոց ա տրում են, սմա մի հատ չի։ Մի տարա։ Մի րոպե, դուռը։ Դուռն ա, տես ինչ ասում։ Մեսրոպը ստեղ ա։ Հա, բայց դուք ով եք։ Ես Կորյունն եմ, Մեսրոպի ընկեր, եկել եմ օգնեմ, շուտ պրծնենք։ Արի, արի, Կորյուն, արի, էս որտեղ եղիր։ Արա, էս դիմացի տունն է։ Սիլվա ե՞նց։ Հա, ոնց որ Սիլվա էր անունը։ Բայց Սիլվան ամուսնացած ա։ Հա, մարդ էլ տունն էր։ Հələ սա նորմալ արիր։ Արա, հա, բայց մեռան, մինչև պրծա, այ Մեսրոպ։ Արա, զուգարանում էի աշխատում, արա, էդ ի՞նչ նեղ էր դրանց զուգարանը։ Подходы война вообще չկա։ Ոնց, մոտենում ես, չես կարում։ Հələ մի րոպե էլի, բայց Սիլվայի մարդը ի՞նչ էր անում։ Ինչ պտի աներ, խոտի նման կանգնած նայում էր։ Ես Սիլվայենցից չէի սպասում։ Փոխանակ ձեռք գցեր, մի բանով օգներ, լավ էլի։ Ալալա, մարդկություն ա մնացա, այ Կորյուն ջան, այս ժողովուրդ չի, երկիր չի դառնա, Մեսրոպ։ Բան չումն էր բանը։ Արա, խամուտը լավ չէի կարող հագցնեի, ուտեշկա էր տալիս։ Վերջը, անցքի մեջ մի հատ չիվի խփի։ Էդ կնկան ասի, յոլա գնա մինչև տնանք ինչ անում։ Մալադես։ Մի րոպե էլի, ընկեր ջան, էս ձեր ընկերը խմած ա։ Ես քու ցավը տանեմ, արդեն երկրորդ անգամ։ Մեր գործում առանց խմելու չես կարա, քուրս։ Դժվար աշխատանք ա, դժվար հասանելի վայրերում ենք աշխատում։ Ամբողջ օրը խոնավության մեջ չես պատկերացնում։ Դե հիմա միգուցե սկսենք, բայց էս էլ ա ստեղ լինելու։ Հա, թող մնա, ինձի օգնի էլի։ Իրար հետ փոխն է փոխ արագ կանենք։ Հա մենք չենք օգնի, համ էլ դու կողքը մնաս։ Մի րոպե, էդ ինչի համար ա։ Ապահովության համար ա, ցավդ տանեմ։ Հազար ու մի հիվանդություն ա, բան ա։ 21-րդ դար, շատ ես իմանում, ինչ է գլխիդ գալիս։ Իմիջիայլոց, ընկեր ջան, ես կատարյալ առողջ եմ։ Լավ, в общем, ասա, որտեղ ա կաթն, վայ։ Վայ, ինչ կաթալ, ինչ բան ես, ինչեր եք խոսում։ Արա, հորս գերեզման, էս աղջիկը ինձի հորս կողն ա պառկեցնելու վերջը։ Hay milonga de amor, hay temblor de gozar. Para vos. Սա 69 բնակարանն է։ Այո։ Մենք չորսով ենք լինելու։ Hay milonga de amor, hay temblor de gozar. Մեսրոպ։ Էդ որտե՞ղ ես տեսել, որ какой-нибудь ճաքը երեք հոգով փակեն։ Դուք երևի նոր եք այս գործում, շատ բան չեք տեսել։ Հələ լակոդին նայա։ Մի երկու անգամ կաչայի տարե զասարենի ա բացել։ Մի երկու տեղ էլ սիլիկոն ա պզեցրել։ Գիտի կարա հինգ հելերի հետ քալա տա։ Դու գիտես մեկ կողմ է, կարա ամբողջ ազգային ժողովը մեկ եք սպասարկեմ։ Հազար ներողություն, ես ճիշտ ասած չգիտեի, որ այսպիսի պրոֆեսիոնալների հետ գործ ունեմ։ Ինձ թվում է ճիշտ իմ գնալն է, baby։ Ուրեմն քուրս, դու եթե բացի մեզանից ստեղ ուրիշ մարդեր ես հրավիրել, դու դրանով մեզ վիրավորել ես, մենք էլ ենք եթում։ Մի րոպե էլ, ընկեր ջան, բա իմ գործը ո՞վ ա անելու։ Իա, թող մարդը տանի։ Բայց ես ամուսնացած չեմ։ Մեսրոպ։ Հա։ Հա, հեչ, ոչ մի բան։ Իջի խանութ մի հատ արաղ բեր, մեկ էլ մի քիչ սիլիկոն, վեգալ արի սպալվեկը։ Սպալվեկը։